Հայք, հայք։ Я у Коли в коридоре каблуками топала, а я Колю не любила, лишь конфеты лопала, и մի բաբին դեղ ձերեկու դեմ։ Հանդիպել ենք, ես որ գնացի դենը, 17 տարեկան էի։ Ես ինչ, ես 8-րդ դասարան ինչ էր ելել, հա։ Սիրուն աղջիկ էր, գնացի բանակ հետ եկա, ավելի էր սիրունացել։ Հա, մի քիչ ինքը խաբեց։ Է դե ու կա։ Всё։ Կուկլա է։ Արսենցու հուսուսից։ Ապրում ենք 47 տարի, շուտով 48, արդեն շուտով ոսկե հարսանիք եղնելու։ Ուրախ ենք մեր ստեղծածով արարածով, մեր զավակները շատ լավն են, 9 թոռնիկ ունենք, էլ դե մեր բերքն ու բարիքն է։ Հա, խնդրեմ։ Կա մեր ասլանները, ջեյրանները, Խնդրեմ, համեցեք, Կարմեն աթույ շնորհահասի թսիր, խնդրեմ, հրաշալի դեղձ, մարդու արարածը, խնդրեմ, իրա քրտանջան աշխատանքի արդյունքը, հալալ աղբեր ջան։ Ես ձևի Լուս ջան, ես է մեր կյանքը, ես է մեր գյուղացու կյանքը, բայց դե մենք դժգոհ չենք, մենք սովոր ենք։ Էս է մեր առօրյան, էս է մեր հրաշք բնությունը, էս է մեր սիրուն Դեղձավանը, էս է մեր Նոյեմբերյանի շրջանը, բայց մենք է բնիկ Ջավախքից ենք։ Ծալգայ շրջանից ենք, եկել ենք էստի մեր հայրենիքը, ապրել եմ Ռուսաստան, սովորել եմ Ռուսաստան, ծնվել եմ Վրաստանում, ապրում եմ Հայաստանում։ Ռուսն առել է։ Հա, ռուս է առել եմ, բայց ապրում եմ Հայաստանում։ Ես է էն նույն մարդն եմ, էն Զեյթունի ձիթապտղի մարդն եմ։ Անցյալ տարի, էս տարի ձիթապտուղ вообще եղանակը ձեռք չտվեց, չունենք։ Գիշերները ցուրտ արավ, փոշոտում չելավ, չծաղկեց, մնացինք դատարկ։ Էսա մեր գյուղացու օրը, բայց ստեղծը հոյակապ է, շատ լավն է։ Ով ուզում է, եկեք տարեք։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, էս է մեր գյուղացու դառը օրը։ Համ ուրախանում ենք մեր բերքով, համ տխրում ենք, որ իրացում չունենք։ Էսա։ Կինը вообще հեչ բան ա, բայց դե էլի լավ ա, էլի փառք Աստծո, որ կա։ Չելածից լավն է, որ ունենք, կա։ Ստեղծել ենք, արարել ենք։ Դեղձի սեզոնն ա, ժողովուրդ ջան, հավաքում եք, եկեք, անուշարեք, տարեք, փողը մեզ տվեք, մենք է ուրախանանք։ Հա, կամպոտ փակեցեք, Կամպոտ փակեք։ Դեղձավանի դեղձն ա, համով, սիրուն, հələ նայ, կարմրաթուշ։ Նորահասի թռցնել ոնց որ Շատ սիրուն, շատ համով։ Էս մի յաշիկը, Լուս ջան, քեզ համար եմ հավաքում։ Ահա։ Հələ նայ հələ, լավն ա, չէ՞։ Սիրուն ա։ Շատ։ Հա։ Էս իսկական կամպոտը դեղձն ա, է։ Կարկուտից ես փլստացել եմ, մի քիչ ներքև ալիք անց է գացել, իմ մոտ չի եկել։ Այգիս մի 130 ծառ է, էս տարի իսկական իրա բերքի տարիքն ա, 7-րդ տարին ա, լավ բերք է, խնդրեմ, նայեք։ Ինչ հոյակապ բերք ա, ինձանից սիրուն է, հələ նայեք հələ ծառների։ Բան, էս ձևի ուրախանում ենք մեր արարածով, մեր ստեղծածով։ Արևը դուրս եկավ, դաշտում ենք, արևը մայր մտանք, տուն ենք գնում։ Գյուղացիները, դրա համար է գյուղացի է։ Բայց դե գյուղացու կյանքն է, գյուղացու օրը, էդի հպարտությունն է, որ գյուղացի ենք մենք։ Մարդիկ կարող ասեն, չէ, գյուղը էդ հրաշք է։ Գյուղը էդ մեր հացն ու ջուրն է։ Իմ հետևորդները ձեզ շատ սիրել են, արձագանքները դուք գիտեք։ Զեյթունից հետո շատ արձագանքներ, շատ-շատ սիրված եք, իմ էջում հատկապես։ Էդ մեկում այն բանի ժամանակ, Զեյթունի ժամանակ ես ուշադիր եղել եմ, նայել եմ, մոտ 670 հազար դիտում էր եղել, մոտ 9000 հոգի բան են արել, նենց որ հա լայք են դրել, մի 1200, 1300 հոգի ցրել են, այդ հրաշք է գյուղացու համար, զանգերը հա մինչև այսօր սե զանգում են, էդ է մեր, ոնց ասած, մեր հաջողությունն է, էդ էլ մենք էլ ենք ուրախանում, որ մենք ուրեմն կանք, կայացած ենք, էլի։ Եթե մարդիկ գնահատում են, մարդիկ հետաքրքրվում են, ուրեմն մենք լավն ենք։ Բոլորին ողջունում եմ, բոլորին սիրում, հարգում ենք, մենք ձեզ հետ ենք, դուք մեզ հետ եք, մենակ եկեք տեղցս տարեք, փողն է ինձ տվեք։ Մենք էդի կօգտագործենք, էլի ասենք, մի տեղ։ Ձեզ հետ ենք, ժողովուրդ ջան։ Մենք ուրախ ենք, մենք ուրախ ենք, այս արևի տակ ենք, մենք ուրախ ենք, որ այս հողու ջրի վրան ենք։ Ցանկանում ենք գլխավորը խաղաղություն եղնի, երջանկություն եղնի, ծնունդ կնունք եղնի, շատ ծնունդ եղնի, շատ, շատ ծնունդ եղնի։ Երիտասարդները հիմա ինչ որ տենում եմ գաղում են այդ գործով։ Երևի ես գործի հասնեմ այս հասակից։ Թող շատանա ժողովուրդ, էլի։ Ինչ ասեմ, ուրախություն ձեզ, ուրախություն մեր ժողովրդին, համերաշխություն մեր ժողովրդին, երջանկություն մեր ժողովրդին։ Համախմբում եմ ցանկանում, միավորվեք, միասնությունով լավ կեղնի։ Միասնությունը այդ մեր ուժեղ զենքը կեղնի։ Միացեք, միացեք հայ ժողովուրդ ջան, միացեք, որ լրիվ լավ եղնի։ Էս է իմ ցանկությունը։ Ու բոլորին առողջություն եմ մաղթում։ Մեկ է մաղթում եմ ամեն մի հայ օջախում, տան տղամարդը, տան ոնց է աշխատող ուժը միշտ ողջ ու առողջ իրիկունը բացի դուռը ներս մտնի իր ընտանիքի վրեն։ Այդ ձևի, էս է իմ ցանկությունը, ինչ որ բաց եմ թողում, ինչ որ չեմ կարող արտահայտում, դուք ինձ կներեք։ Ես էսքան կարեցա։ Էս է իմ սրտի ցանկությունը։ Էսքան բան։